Երբ ուզեմ ձեզտանից կհանեմ, հանգիստ կգցեմ դու։ Դինոզավրը ինքը։ Ինքը սպանելա իր առաջի կնոջը։ Եվ այդ կինը հղի ա եղել։ Մայրը վերցրելա, մախատ ասեղով կարելա հարսի փորը։ Երևի 300 տարին մեկ ծնվի դրանից։ Դինոզավր։ Ուժելի ասենք ինչ-որ մի բան չկա, որ ես կուրսիլն եմ։ Գիտեք ձեր միշան որտեղ է գտնվում։ Էդի մարդ չի, դուք մի հրեշ եք հիմա ներկայացնում։ Պահելուց ինչ եք լալիս։ Ես իմ երեխաների համար եմ մտածում։ Այս ծառնինն է, այս ծառնինն է։ Ինչու է Միշա Սարիբեկ Ավետիսյանն իր ընտանիքին վռնդում տանից դուրս։ Այսօր երեկոյան 20:30-ին կիսաբաց լուսամուտներ։ Բաց չթողնեք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն միայն ATV-ի եթերում։